Ազգային ժողովի նախագահի թեկնած ու առաջադրված Մխիթար Զաքարյանը, Արթուր Սարգսյանը չկարողացան ներկայացնել իրենց ծրագրային ելույթները։ Հայաստան Դաշնքի պատգամավոր Արամ Վարդևանյանը հայտարարեց, խորհրդարանի ղեկավարի ընտրությունները օրենքի խախտումով են ընթանում։ Ոնց կարելի է անձեռմխելիությամբ ոշտված անձին առանց ԱԺ-ի համաձայնության թողել կալանավորված։ Դուք չեք պատկերացնում սրա մասշտաբը։ Հարգելի գործընկերներ, այս հարցի վերաբերյալ դուք առաջիկայում տեսնելու եք դատական ակտեր, տեսնելու եք սահմանադրական դատարանի դիրքորոշումներ, որով արձանագրվելու է այսօրվա տեղի ունեցածի իրավախախտման մասշտաբը։ Պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Արթուր Վանեցյանը հայտարարեց, Դաշինքն իր գործողություններով միանալու է գործընկերներին Հայաստան Դաշինքին։ Հիմա արդեն օրենսդիրում պատիվ ունեմ շարունակելու է պայքարել իշխանության դեմ, ինչպես վերջին 1 տարում, հիմա էլ ասում են իշխանությունը պետք է հեռանա։ Եվ ազգային ժողովը լինի լրացուցիչ հարթակ մեր հիմնական նպատակին հասնելու, իսկ մեր հիմնական նպատակը այս իշխանություններին, այս ապա շնորհապի կարազգադավ եւ մնացած բոլոր որակումները, որը մենք հնչեցրել ենք դրանց մասին ուժի մեջ են, նրանց հեռացնելն է, թե ինչ է կատարվել Մոսկվայում, ինչ են խոսել, ինչի դիմաց է դադարել սահմանի կրակոցները, թե ինչ են քերթական անգամ այս իշխանությունները, ինչ բանավոր պայմանավորվածությունների արդյունքում ինչ հողեր են զիջելու, ինչ տարածքներ են զիջելու, որևէ մեկը չգիտենք։ Մենք պետք է լինենք շատ ուրشادիր, պետք է լինենք շատ զգոն։ Հայաստան Դաշինքի ազգային ժողովի փոխնախագահի թեկնածու Իշխան Սաղաթելյանն էլ հաստատեց, ինչ ասել էր փողոցում կարող է կրկնել ամենաբարձր ամբիոնիտ։ Մենք առաջադրելու ենք թեկնածու։ Այո։ Այս պահին ըստ Աղաթելյանի ԱԺ փոխնախագահների ընտրությունն ամենակարևոր հարցը չէ, չնայած Հայաստան Դաշինքի թեկնածուն հենց ինքն է։ Սա քաղաքական process է, երբ որ պետք լինի գալու ենք, երբ որ պետք լինի բոյկոտելու ենք, փորձելու ենք մեր օրակարգերը առաջ մղել։ Գտնելուց մուտքից կարթայ պենայ որտեղ է գրած, ոչ մի դեր չկա գրած։ Ազգային ժողովի միջանցքներում էլ թեժային լրագրողների ու անվտանգության աշխատակիցների շփումները, խորհրդարանական անվտանգությունը լրագրողներին այս ու այն կողմ էր ուղարկում, նշելով այն մուտքերը, որտեղից կարող են մտնել լրագրողները։ Հարցի պատասխանը տվեց լրագրող պատգամավոր Թագուհի Թոմասյանը։ Որոշումը հենց այդպեսին էր, որ պիտի ձեզ սահմանափակեին Բաղրամյան մուտքից այդ առաջին նախասրահում եւ այդտեղից պիտի առաջ չգայիք, այո։ Այսա սխալը։ Ալեն Սիմոնյանն առաջարկեց լրագրողներին իրենց հանդեպ ՊՊՑ աշխատակիցների վերաբերմունքը սահմանափակում չկոչել։ Իսկ թե ինչու հենց այս գումարման ժամանակ անվտանգությունը խստացվեց, Ալեն Սիմոնյանը պայմանավորեց երկրում ապելության խոսքի մեծ չափաբաժնով։ Պատգամավորը, որը ցանկություն կունենա, ցես հարցազրույցը, որը դուք կարող եք կապել, ցես կհրավիրի եւ հարցազրույց կտա կամ դուրս կգա ձեր մոտ եւ ձեր ասած վայրում հարցազրույց կտա։ Լրագրողներն իրենց տեղաշարժի սահմանափակման մասին հարցն ուղեցին նաև քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վլադիմիր Վարդանյանին։ Բագրատյանին ասացեք, էլ Կարապետյանին ասացեք, հիմա վիրավորականել են դուք։ Լրագրողների տեղաշարժն ամեն դեպքում կսահմանափակվի, պատգամավորների հարցազրույց անելու համար առաջիկայում կլինեն հատուկ առանձնացված տարածքներ։ Մանուիրիցյան, ժամը լրատվական։